Բարև ձեզ սիրելի հայրենակիցներ, ձեզ հետ է Էդվարդ Անտինյանը։ Ողջունում եմ ձեզ Համայնայության մայրաքաղաք Երևանից։ Այսօր հունիսի 9 է 2026 թվական։ Հետընտրական զարգացումների մասին խոսենք, իհարկե աշխարհաքաղաքական ու տարածաշրջանային զարգացումների նույնպես անպայման կանրադառնանք։ Նախընտրությունների հետ կապված հիմա շատ է խոսում այն մասին, ընդդիմությունը մանդատը պետք է վերցնի, թե ոչ, որն է ավելի կարևոր, որն է արդյունավետ։ Ասեմ դες բացարձակ ինձ չի հետաքրքրում, թե ընդդիմությունը մանդատը կվերցնի, թե ոչ, որովհետև իրենք իրենց բաժին սև գործն արդեն արել են, այսօր խորհրդարանում իշխանություն է Նիկոլ Փաշինյանի ուժը, ընդդիմությունն էլ իրենք։ Եվ Ռոբերտ Քոչարյանը 21 թվականից տեղափոխվել է 26 թվական եւ մեկ էլ Սերժ Սարգսյանի փոխարեն, որը հոգնած մարդ էր, նստած էր մնում, կանգնած էր մնում, հիմա Սամվել Կարապետյանն է եկել, որը ավելի սերտ կապեր ունի Ռուսաստանի հետ։ Այսինքն էլ ինչ պետք է անեին։ Հիմա մանդատ կվերցնեն, չեն վերցնի, կպայքարեն, այս կանեն, այն կանեն, իրանք արդեն իրանց բաժին վատությունը Հայաստան պետությանն ու հայ ժողովրդին արեցին։ Մեռանք բացատրելով, որ եթե այլընտրանքային ուժ անցնի խորհրդարան, Նիկոլ Փաշինյանը չի կանգնելու, ասի բանակը թալանեցիք, կերակ, էս արեցիք, այն արեցիք, սխալ բանակցություններ վարեցիք, այս կողմ այն կողմ, դուք գնալու եք եւ ապահովելու եք դա։ Հիմա զարմացած նայում են, որ քրեական գործ է հարուցվում, հիմա մասնակիցներից մեկին արդեն կալանավորման որոշում են տալիս, թե քրեական հետապնդման, այս ժողովրդյան հետ էինք բացատրում, չգիտեիք, մտածում էիք, որ պիտի ընտրությանը հաղթեք, գաք ձեր քրեական գործերը ջրեք։ Բացատրում էինք, որ եթե մենք գանք իշխանության, ապա որևէ մեկի նկատմամբ քրեական հետապնդում չի լինի քաղաքական որոշում։ Քաղաքական գնահատական կտրվի բոլորի ժամանակներին, իսկ իրավականը իրավաբանները կանեն, արդարեք կգնաք ձեր տուն, մեղավորեք կդատվեք։ Դե ինչու՞մ էիք միլիոններ էիք ծախսում, որ բանտ գնաք։ Դե ինչ անենք Ժորժ ջան, ինչ անենք, դե հիմա ուզում եք բանտ գնաք, հիմա մենք ինչ անենք, ասա։ Դուք ձեր ձեռքով գնացիք ճաղերի հետևը հայտնվելու ծրագրի, տենց մեզ էլ խանգարեցիք։ Շատ լավ, դե ձեր ուզածը դա էլ արեցիք։ Հիմա դրա համար որևէ բան չի փոխվելու, թե այս ընդդիմությունը ինչ որ քայլ անելու է, թե ոչ։ Իհարկե իր թիմակիցների համար գուցե բան կփոխվի, կմտածեն այս կլիթային։ Մանդատը վերցնեն գնան խորհրդարան անելու այն ինչ 5 տարի արել են, ոչ մի տարբերություն, ընդհանրապես մի հատ խաղացողա փոխվելու, բայց ծրագիրը բացարձակ չի փոխվելու։ Մանդատն չվերցնեն, կարող ցուցակից մի երկու հոգի վերցնեն, իշխանությունը կամ վախացնի կամ գայթակղի եւ որևէ բան չստացվի։ Նույնիսկ եթե մանդատն էլ բոլորն էլ հրաժարվեն, միևնույն է ոչ մի բան չի ստացվելու։ Այսինքն իրանք արդեն ինչ անելու են, արդեն արել են։ Այնպես չի որ չենք բացատրել, որ ձեր արածները տանում է սրա։ Վերջ։ Հիմա այսօր մենք խորհրդարանում ունենք երկու ռուսամետ ուժ, մի հատ էլ Նիկոլ Փաշինյանի ուժ, որը գիտենք, որ եւ Ռուսաստանի եւ Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ կապված հավասարապես իր վերաբերմունքը մեզ հայտնի է։ Սա է այս արդյունքում, որ հիմա մենք ունենք։ Ու դրա համար մեկ անգամ եւս ես ուզում եմ ուշադրություն դարձնենք մի հանգամանքի վրա։ Ենթադրենք մի շաբաթ հետո ընտրությունը։ Ում կընտրեիք։ 18 ուժ մասնակցեց։ Նրանք, ովքեր իրանց մեջ այդ ուժը չտեսան, չմասնակցեցին, հաստատ մի շաբաթ հետո նորից չեն մասնակցելու։ Հիմա դուք տեսնում եք խորհրդարանում ինչ պատկեր է։ Ով է ճնշելու իշխանության վրա, ասի այս քայլերն արեք։ Հասարակության կեսից ավելին այս ընդդիմությանը չի էլ ճանաչում որպես ընդդիմություն։ Պետք է դիմի դրան, որ ճնշում գործադրեն Փաշինյանի վրա, հա։ Այս կեսից ավելին նկատի ունեմ այն հասարակության հատվածը, որը գտնում է մեր երկրի ապագան Եվրամիությունն է։ Արևմտյան արժե համակարգի հետ համագործակցությունը։ Ում են դիմելու իրանց համար դա չկա։ Ու չափազանց կարևորվում է հիմա արտախորհրդարանական ուժերի դերակատարությունը, որ հասարակության հետ աշխատանք տանեն, նախապատրաստական աշխատանք տանեն, լինի դա սովորաբար ընդունված է ասել, որ հաջորդ ընտրությանը նախապատրաստում են այս ընտրության հաջորդ օրվանից սկսած։ Եթե դու ինստիտուցիոնալ ուժ ես, եթե դու համարում ես, որ ամեն անգամ դու պետք է մասնակցես եւ
դրանով բարելավես քո դիրքերը, բնական բանը պետք է նախապատրաստվես հաջորդ ընտրությանը եւ պատրաստ լինես ցանկացած արտահերթ գործընթացի։ Թե արտահերթ ընտրություն կլինի դա, թե հասարակությունը դուրս կգա փողոց ինչ որ ընդվզման, ինչ որ քայլերով, որպեսզի կարողանա պաշտպանել իր իրավունքը։ Ու դրա համար եմ ասում, ենթադրենք մի շաբաթ հետո ընտրությունն է։ Դուք իմ այս 18 հոգուն նայելուց հետո այն մարդիկ, ովքեր մեր երկրի ապագան տեսնում են Եվրամիությունը, ում կընտրեիք։ Նիկոլ Փաշինյանին աջակցող ուժերը իրանք պարզ կանգնեցին, ասեցին, որ մենք սատարում ենք, մտնենք խորհրդարան, ձայն կտանք իրան, կամ եթե չէ, լնենք ընդդիմություններ, մեր նպատակը իշխանափոխությունը չի։ Հասարակությունը վստահեց իրենց, իհարկե չվստահեց։ Այսինքն իդեմս իրեն չտեսավ եվրոպական արժեքները առաջ տանողի։ Մնացած ում եք տեսնում։ Ես ի սկզբանե տեսել եմ Հայաստանի շնորհապետական կուսակցությունը, որին միացել եմ։ Երիտասարդ կուսակցություն, նոր ուժ, թարմ ուժ, որը այն ինչքան որ ձայն ստացել է 30,000-ից ավել, դա իհարկե իր համար դա բավական լուրջ թիվ էր։ Ասեմ ավելի, Երևանի ձայները նայեք, որ ավելի շատ էր, կեսից ավելին էր։ Երևանում ինքը շատ ավելի լավ դիրքում էր։ Իսկ Երևանը ամենայն հարգանքով մեր համայնքի բնակիչների, մարզերի բնակիչների Երևանն ավելի քաղաքականացված է, ավելի մեծ ինֆորմացված է։ Գրագիտության մակարդակն ավելի բարձր է, այս թողոբոհի մեջ ապրող մարդիկ է։ Նրան դու չես խաբի որևէ ձևով։ Նա գնացել է եւ ընտրություն է կատարել։ Եվ այնքան ինֆորմացված է, որ նա նայում է, եթե որևէ մեկը քննադատում է Գուրգեն Սիմոնյանին, ասում է սարապատվերն է կատարում, նրա անմիջապես տեսնում է, թե որ լրատվամիջոցն է դա ասում, ում շահերն է սպասարկում եւ ընդհանրապես չի հավատում նրա ասածին։ Կամ այս հրապարակային գործիչը, որ իրան կոտորում է, շառը անում շնորհապետական կուսակցության վրա, ով է ինքը, ում շահերն է սպասարկում, այսինչի եւ դա ընդհանրապես որևէ ազդեցություն չի ունենում։ Եթե ավելի քաղաքականացված, ավելի գրագետ մարդիկ են ավելի շատ ձայն տալիս, դրանով ապացուցում են, որ այսինքն այս քաղաքական ուժը ինչով պետք է ինքը խափեր, ինչ պետք է աներ, ինչ ռեսուրս ուներ, ինչ փողեր խոստացել, վարչական ռեսուրս ուներ, ոսկե սարեր ու անդնդախոր կիրճեր խոստացել, ինչի մասին է խոսքը։ Սա է ձեզ օրինակ, որի համար եմ ես ասում եմ, որ անկախ նրանից հաջորդ ընտրությունները երբ կլինի, եթե ես կստանամ հրավեր, անպայման կմասնակցեմ Հայաստանի շնորհապետական կուսակցության ցանկում։ Եթե առողջությունս ների, ուրիշ պատճառ չկա։ Ու ես իմ համեստ ուժերի ներածի չափով շարունակելու եմ աջակցել այդ ուժին, չնայած ես կուսակցության անդամ չեմ եւ ձեզ հետ շփվելու եմ այս հարթակով եւ նաեւ տարբեր հարցազրույցների ձևերով։ Այո, որովհետեւ ես գտնում եմ, որ եթե մի շաբաթ հետո ընտրությունը լի, ես վստահորեն, եթե ես էլ չմասնակցեի, կգնայի կընտրեի այդ ընտրությանը։ Այդ ուժին։ Դե դեպքում մտածենք, անոլ մենք բավարար չափով քայլեր, որպեսզի այդ ուժը ուժեղանա, հզորանա։ Որովհետև մի շաբաթ հետո կլինի, թե մի տարի հետո կլինի, եթե այսօր համարում ես նորաստեղծ ուժի համար մեծ հաջողություն, որ նա կարողացավ այդպիսի ձայն գրանցել, այդպիսի հաջողություն, 2 տարի հետո, մի շաբաթ հետո, թե մի տարի հետո, եթե նույնը անես, դա արդեն կլինի պարտություն։ Այսինքն, եթե նույն ռեսուրսով մտնում ես հաջորդ փուլի մեջ, այսինքն դա արդեն երբեք չի կարող հաղթանակի բերել, որովհետև այն դեպքում ասում են նորաստեղծ ուժը քաղաքական բովով անցավ հենց ամենասկզբից եւ կարողացավ դրսեւորել իրան, այո, այդ ցուցակի մեջ կային իսկապես նվիրալներ, որոնց հետ ես ճանապարհ եմ անցել եւ մեծ հպարտությամբ կարող եմ ասել, այո, շատ-շատերը ատում են այդ մարդկանց միայն մի բանի համար, որովհետեւ չէին եկել փող աշխատելու ընտրության ժամանակ, եկել էին իրենց մեքենայով, եկել էին իրենց բենզինով, պետք է իրանց սննդի փողով։ Դա հասկանալի չէ այսօր։ Դա Հայաստանում միայն կարող ես այդ կարգի մարդուն ատել, ոնց կարող է պատահի ընտրությունը լինի, եւ այն մյուսները ինչի են ասում, ինչ ուրեմն մենք վատն ենք, հա որ փող ենք վերցրել, իրանք լավն են։ Չէ, իրանք էլ են վատ, ուրեմն իրանք էլ են կաշառված։ Ես ներսից եմ տեսել, ժողովուրդ ջան, հավատացեք ինձ, էլի, ինձ որևէ ձեով չէին գայթակղելու, որ կանգնեի իրանք կովքը անեի։ Իսկ թվում է այդքանը հասկանում եք։ Դրա համար ես ուզում եմ ասել, մենք շատ լուրջ անելիք ունենք, որ ամեն հաջորդ փուլում այդ կարգի ուժը, որը եթե ես հիմա կոնկրետ ընտրող եմ, ես ում կընտրեի։ Ես չեմ մասնակցում, ում կընտրեի։ Այդ 18-ից ում կընտրեի, ժողովուրդ ջան։ Դե ուրեմն ուշադրություն դարձրեք ու տեսեք։ Ես ուզում եմ նաև ասեմ մի հանգամանք։ Մեր դեպքում, ինչի ասի Երևանում, որ ավելի շատ ձայն ստանալը, որտեղ Երևանում հասանելի էր մեր խոսքը տեղ էր հասնում, թե Գորգեն Սիմոնյանի թե իմ։ Մարզերում այդքան հասանելի չէր։
Շատ-շատերը եթե մեզ ճանաչեին, այնտեղ որտեղ մարզում ճանաչում են, մենք վերաբերմունքը տեսել ենք, բայց շատ-շատերի համար հասանելի չէր։ Իսկ թե այդ մարդկանց համար հասանելի չի, ռեսուրսի խնդիր է, որ պարբերաբար գնաս մարզերում հանդիպես եւ այդ մարդկանց ներկայացնես։ Կուսակցությունը այսօր արդեն կփորձի դրանք անել, տեղերում աշխատել, ոչ թե մենակ ընտրությունից առաջ գնանք ուղակի շրջենք մի քանի հոգու հետ զրուցենք։ Ես որպես իմ հասարակական կազմակերպությունը, որը որ հենց ստեղծվել է, որը կոչվում է Բարեկեցիկ անվտանգ Հայաստան, Եվրամիության անդամակցության աջակցման հասարակական կազմակերպություն։ Ավելի պարզ, հստակ, ինչի համար է սա ստեղծվել։ Այո, Բարեկեցիկ անվտանգ Հայաստան։ Եվ 2024 թվականին ստեղծված այս հասարակական կազմակերպությունը դել Դոնալդ Թրամփը չէր այն ժամանակ նախագահ եւ չէր ասել Եվրոպայի անվտանգությունը չի հետաքրքրում, բայց այն ժամանակ ես ակնկալում էի Եվրոպայից նաեւ անվտանգությունը։ Եվրամիության անդամակցությամբ նաեւ լուծել անվտանգային խնդիրը։ Համենայն դեպս գոնե ես այդքանը կարող էի կանխատեսեմ, որ մենք Եվրոպային դիմելով նաև անվտանգային խնդիրը Իրանից պետք է սպասենք, ոչ թե ՆԱՏՕ-ից։ Իսկ 2024 թվականին նորից հիշեցնեմ, Դոնալդ Թրամփը չէր եւ ՆԱՏՕ-ի նկատմամբ իր վերաբերմունքը չէր ասել։ Այդ իսկ պատճառով ես էլ գտնում եմ, որ վաղը մյուս օրը, այո, ես էլ իմ կողմից պիտի կարողանամ գնանք մարզային այցելություններ, երիտասարդների հետ հանդիպենք, բացատրենք այդ ծրագրերն ու գաղափարները, ասենք, որ շատ դեպքերը մեզ ասում են, բա ինչի երիտասարդները այդքան ձեզ չեն աջակցում, ուղղակի իրանք քաղաքականացված չեն, նրանց հետ աշխատանք է պետք տանել եւ հասարակական կառույցով մի իր հերթին կուսակցական խողովակներով իր հերթին կուսակցականը Գուրգեն Սիմոնյանը կանի ես կուսակցության անդամ չեմ, ես էլ հասարակական կազմակերպության միջոցով պետք է փորձեմ ամեն ինչ անենք, որ գնանք մարդկանց հետ խոսենք, բացատրենք, նախապատրաստական աշխատանք տանենք, այդ երիտասարդներին մեր ծրագրերը ներկայացնենք, որի արդյունքում նաև պատրաստ լինեն, տեղեկացված լինեն, որ ընտրությունների ժամանակ չասեն եղբայր մենք դες չենք ճանաչել, չենք լսել, ինչ կարող էինք անել։ Իսկ դուք գիտեք, որ մարզային այցելությունները բավական մեծ բարդությունների հետ է կապված եւ դրա համար պետք է լինի որոշակի ֆինանսական հնարավորություն։ Դրա համար նրանք, ովքեր ասում են ափսոս, որ այսպես պետք է չլներ, ավելի շատ պետք է լիներ, այնտեղ որտեղ ճանաչել են, մենք խնդիր չենք ունեցել։ Նշանակումը պետք է ամեն ինչ անել, այդ ճանաչելիությունը ավելացնել։ Եվ դրա համար ովքեր որ կարծում են, որ կուսակցությանը պետք է իսկապես օգնել, որ նրանք այս ընթացքում էլ կարողանան մարզերում գնալ, մարդկանց հետ աշխատանք տանել, ինչու՞ չէ Երևանում էլ նաև ավելի ակտիվ աշխատանք տանել, շփվել, շրջել, ներկայացնել ծրագրերին, տարբեր գրասենյակային հանդիպումներ ունենալ, տարբեր դահլիճային հանդիպումներ ունենալ, հավաքել տարբեր սոցիալական խմբերի շերտերի, ներկայացնել ծրագրեր ու գաղափարներ, իհարկե լուրջ աշխատանք է պետք անել։ Ու դրանք, ովքեր ափսոսում են, որ պետք է ինչ-որ բան արվեր, օգնեք այդ կուսակցությանը։ Ես էլ իմ համեստ ուժերի ներածի չափով անելու եմ։ Եթե գտնում եք, որ կուսակցությանը ֆինանսավորումը բարդություններ է իր մեջ պարունակում, ես պատահական չի հասարակական կազմակերպությունը ներկայացրեցի եւ նրա նպատակները ներկայացրեցի, ինչի համար է այս կազմակերպությունը հիմնադրվել իմ կողմից։ Հենց այդ նպատակի համար։ Դրա համար նյութի նկարագրական մասում նաեւ կա այդ բոլոր տվյալները եւ բանկային փոխանցումները վերաբերում է հասարակական կազմակերպությանը, ել չեմ խոսում ալիքի հետ կապված աջակցությունը, որ եթե հավանում եք, սեղմեք լայք կոճակը, բաժանորդագրվեք Էդվարդ Անտոնյան YouTube-յան ալիքին, սեղմեք զանգակ կոճակը, գրեք մեկնաբանություններ, գրեք հարցեր, նրանք ովքեր ցանկանում են ալիքին օգտակար լինեն, նկարագրական մասում կա նաև բոլոր տարբերակները, ես ՀԿ-ի հետ կապված նշեցի, բանկային փոխանցումը, նաև կայքի հետ կապված քարտային փոխանցում, արագ փոխանցում, PayPal, Patreon, բոլորը կա։ Ինչի համար եմ ասում, որ դուք տեսաք, որ եթե մենք ավելի մեծ ծավալի կարողանայինք ներկայացված լինեինք, մենք այդ խնդիրը չէինք ունենա։ Նրանք, ովքեր մեր մասին տեղյակ են, այդ ընտրությունը կկատարեին։ Եվ դա նշանակում է, որ այս գործիքը շատ ավելի արդյունավետ էր, որտեղ որ հանդիպում էինք իհարկե տարբեր հարցազրույցներից էլ ինձ գիտեին, բայց ավելի շատ այս հարթակում, երբ որ մենք պարբերաբար շփվել ենք եւ իրանք շատ մանրակրկիտ, շատ մանրամասը տարբեր հարցերին ծանոթացել են, նրանց համար շատ ավելի կարևոր ու տպավորիչ էր հենց այս YouTube-յան հարթակը։ Դրա համար մենք մտածենք, որ դրանով նաև օգտակար կլինենք դրան, որովհետև ես մեկ անգամ եւս ասում եմ, իրանք իրանց կուսակցաշինության գործերով կզբաղվեն, բայց որ պահին կգա ընտրության հարցը, ես իմ ընտրությունը կատարել եմ, ես իմ
համեստ ուժերի ներածի չափով կլինի քաղաքական, բարոյական, ֆինանսական, թե ինչ ձևով կարող եմ օգտակար լինել, ես իմ կողմից դա կանեմ, որովհետև ես այլ ուժ այս պահին ուղղակի չեմ տեսնում։ Եվ դա համարում եմ Հայաստանի շնորհապետական կուսակցությունը, որ եթե մենք ավելի մեծ հարթակ ու լսարան ունենանք եւ հանրապետությունով մեկ շփման հնարավորություն եւ շատ ավելի կարևոր գործ կանենք, իսկ ոչ մեկս չգիտենք, թե այս լարվածության պարագայում ինչ կարող է տեղի ունենա մեր երկրի հետ կապված տարածաշրջանում, աշխարհում եւ մենք խնդիր կունենանք հերթական ընտրությունների հետ կապված, թե արտահայտ ընտրությունների, թե ինչ զարգացումներ կարող է լինել եւ մենք պետք է ուղղակի դրան պատրաստ լինենք, որովհետեւ այս խորհրդարանով, այս ընդդիմադիր ուժերով որևէ մեկը հազիվ թե որևէ բան սպասելիք ունի եւ որպեսզի պատկերացնեք, որ մեդիաներ չգերագնահատեք, նայեք իրական հնարավորությունները, որը մենք ունենք։ Ես չեմ ուզում կոնկրետ անուն տամ, տպավորություն, որովհետեւ քննադատելու բան էլ չկա, փաստ եմ նշում, բայց ամեն դեպքում չեմ ուզում կոնկրետ անունը տամ, որ զուտ ուղղակի նպատակը անվան ասելը չի։ Բայց տեսեք, երբ որ ասում եմ մեդիայի հնարավորությունը, ընտրությանը մասնակցող ուժերից մեկը, որը արևմտամետ ուղղությամբ, իր սեփական լրատվամիջոցը ուներ 565,000 բաժանորդ։ Էլ չեմ ասում, որ տարբեր հարթակներն օգտագործել էին բավական արդյունավետ մեծ միջոցներ ծախսելով։ 133,000 նյութ ունեին իրանց կայքում։ Բայց այդ ուժը ընդամենը 0.46% ձայնա հավաքել։ Այսինքն, եթե դու համոզիչ ես, դու համոզիչ ես։ Եթե համոզիչ չես, նույնիսկ այսպիսի հարթակ ունենալը մարդը կարող է համոզիչ չհամարել։ Իսկ մեր պարագայում ուղղակի հարթակը չունենք, կամ հարթակն է փոքր։ Այսինքն, եթե մենք ավելի մեծ ծավալի հնարավորություն ունենայինք մեր ասածը ասելու, մենք հաստատ կունենայինք շատ ավելի մեծ հնարավորություն։ Այնպես որ ավելի պարզ հազիվ թե ես կարողանամ ձեզ բացատրեմ մեր անելիքը, ինչն ենք առաջիկայում անելու։ Եվ դուք պատկերացնում եք, որ այո, երկու տարբեր ուղղություններով կներեք կուսակցությունը իր ակտիվ խողովակներով, ես հասարակական կազմակերպության խողովակներով պետք է փորձենք ամեն ինչ անել, այդ ամեն ինչի մասին խոսելը ավելի ճանաչելի դարձնել եւ կարողանանք մենք տեսնենք դրա հնարավորությունը եւ դրա հաջողությունները։ Այնպես որ հաջորդ անգամ եթե մենք նույն հարթության ու նույն հարթակով ենք գնալու, ես ինքս կմտածեմ, որ իմաստը որն է, բա ինչ արդյունք ենք ուզում ստանալ։ Առաջինը ապացուցվեց, որ այսքան ուժի մեջ այսպիսի հնարավորություններ, այսպիսի կազմակերպված թիմ, այսպիսի նվիրալների թիմ, երկրորդը արդեն մենք կտեսնենք, որ այլ որակի խնդիր պետք է լուծենք միասին։ Այն ինչ որ դուք տեսաք, մտածեք ինչպես դա բազմապատկենք։ Հիմա ուղղակի նաև տեսնենք ինչ է կատարում, չնայած այս ինչ որ ասում եմ էլի ընտրությանը վերաբերում, որովհետև Ռուսաստանից հնչող կարծիքներ են, դա էլ է հետընտրական զարգացումների մեջ մտնում։ Ռուսաստանի Դաշնության նախագահի մամուլի քարտուղար Դմիտրի Պեսկովը մեկնաբանելով ուկրաինական կարգավորման գործում եվրոպացիների միջնորդության հնարավորությունը ասել է. Գլխավորն այն է, ինչ մենք դեռ տեսնում ենք, եվրոպացիները շատ ավելի են նախընտրում կենտրոնանալ պատերազմի շարունակման, այլ ոչ թե խաղաղ բանակցությունների վրա։ Ինչու ես հատկապես ուշադրությունը հրավիրում եմ դրա վրա, որովհետև իրանք պարբերաբար ասում են, թե Հայաստանը թեքվի դեպի Եվրոպա, նրանք մեր թշնամիներն են, նրանք մեր դեմ պատերազմում են, նշանակում է վաղը Հայաստանն էլ է մեր դեմ պատերազմելու, ինչի ենք մենք իրան ֆինանսավորում, աջակցում, որ ինքը գնա մեր դեմ պատերազմի, այսինքն իրանք բավական կատեգորիկ են այս հարցում, եւ եթե իրանք սա ասում են Ուկրաինայի հետ կապված Եվրոպային, իմացեք, որ դա նաև ասում են Հայաստանին, որը եթե ձգտի եվրոպական ուղղությամբ։ Այսինքն սա նշանակում է, որ ասում են Եվրոպան Ռուսաստանի հետ պատերազմ է ուզում, Եվրոպան խաղաղություն չի ուզում։ Հիմա մենք, եթե ցանկանում ենք Եվրոպայի հետ գործընկեր լինել, գիտենք դա ինչ վերաբերմունքի է արժանանալու Ռուսաստանի կողմից։ Այս ընթացքում էլ իրանք առավել եւս տեսնում են Եվրոպայի կողմից բանը ակտիվությունը, շնորհավորանքները բանը դնում են մի կողմ, դա կարևոր չի։ Պռատակոլ է, հիմա մեկը մեկին շնորհավորում է։ Բանա, բայց կոնկրետ գործնական քայլեր, որով իրանք դիմում են եւ ասում են պատրաստ ենք ձեզ օգնել։ Այսինքն սա խնդիրներ է, իհարկե դա բավարար չի, մենք շատ ավելի մեծ ծավալի օգնության կարիք ունենք եւ ոչ թե իրավիճակային, այլ հետեւողական քայլերով, ճանապարհային քարտեզ, ծրագիր,
հայեցակարգ դնես, սիրուն մշակես ու քայլ առ քայլ առաջ գնաս, բայց եւ նույնիսկ այսպիսի էքստրեմալ պայմաններում, երբ որ որևէ ձևով Ռուսաստանը ցույց չէր տալիս, որ տարաձայնություններ ունի Նիկոլ Փաշինյանի հետ եւ միանգամից հանկարծակի հարձակվեց, որ փաստի առաջ կանգնի, նույնիսկ այդ հանկարծակի հարձակման ժամանակ Եվրոպան էլ փորձեց հապշտապ աջակցություն ցուցաբերի եւ որևէ ձևով դա կարողանա փարատել։ Եվ երևաց մեր իբր թե իրական դաշնակիցը եւ երևաց այն դաշնակիցը, որին մենք ուզում ենք ունենալ, որի ուղղությամբ մեր իշխանությունները ստիպված եղան ու այդ ուղղությամբ ավելի գործնական քայլ անել, բայց դա նաև տեսավ մեր հասարակությունը, թե ով էր մեր վրա ճնշում եւ ով էր բարեկամական ձեռք մեկնում։ Ռուսաստանի Դաշնության արտգործնախարարության նախարարի տեղակալ Միխայել Գալուզին Բելարուսում տեղակայված է զորքերի խմբավորում, մշտապես կատարելագործվում են Ռուսաստանի եւ Բելարուսի զինված ուժերի, Ռուսաստանի եւ Բելարուսի անվտանգության մարմինների միջև փոխգործակցության ձևաչափերի հմտությունները։ Մենք գտնվում ենք մշտական պատրաստակամության վիճակում գործադրելու բոլոր միջոցները, այդ թվում միջուկային, միութենական պետության անվտանգությունն ապահովելու համար։ Գալուզինի խոսքով Հյուսիսատլանտյան դաշինքը ցուցադրաբար եւ հրահրիչ կերպով մեծացնում է ուժերը Ռուսաստանի եւ Բելարուսի միութենական պետության սահմանների վրա։ Ահա սա շարունակությունն է այն վերևի, որը ես ձեզ ներկայացրեցի, հիմա էլ իրանք ասում են Բելարուսի հետ միութենական պետություն ենք եւ նրա համար մենք ստեղծել ենք միջուկային հովանոցը եւ պաշտպանում ենք հավանական հարձակումից, բայց ով էր պատրաստում Բելարուսի վրա հարձակվեր, որ Բելարուսին դարձրեց Ռուսաստանը գործիք ընդդեմ Ուկրաինայի, Բելարուսի տարածքը օգտագործեց ընդդեմ Ուկրաինայի, հիմա վախեցած է, որ պատասխան հարված կստանա։ Հիմա էլ ասում է, ես քեզ համար այդ միջուկային հովանոցը ապահովում եմ, քեզ համար տանիքը ապահովում եմ, որպեսզի հավանական հարձակումից պաշտպանվես։ Ով չի հասկանում, որ Բելարուսին ոչ մեկը իրավունք չի տա միջուկային զենք ինքնուրույն օգտագործել։ Դա ռուսական միջուկային զենքն է տեղակայված Բելարուսում եւ որևէ ձևով դա ընդհանրապես դարձնելու է Բելարուսը լեգիտիմ թիրախ, ոչ ավելին։ Եվ այս պարագայում այն մարդիկ, ովքեր մեզ բացատրում էին, թե այնուամենայնիվ Հայաստանի ապագան նաև կարող է լինել Ռուսաստանի հետ կամ կարող է լինել Ռուսաստան-Բելարուս միության հետ, այ հիմա դուք հասկացեք, որ Հայաստանն էլ կդառնար լեգիտիմ թիրախ եւ որի պարագայում մարդիկ կարող է շատ հանգիստ հարված հասցնեին Հայաստանին, ասելով, որ դու ներքաշված ես պատերազմի մեջ։ Կարող է Բելարուսն էլ մաքուր եվրոպական երկիր լինելով, որ ընդամենը 2020 թվականի ընտրությունների ժամանակ Սվետլանա Տիխանովսկայի հետ կապված ընտրությունը հիշում եք ինչ լարվածություններ, այդ ժողովուրդը բռնել էր եվրոինտեգրացիայի ճանապարհը, արևմուտք գնալու ճանապարհը։ Եվ եթե ավտոմատով փողոց դուրս չգար ու չփորձեր ուժով խեղդել Լուկաշենկոն, այդ երկիրը կդառնար իսկապես կգնար եվրոպական ընտանիքի անդամ կդառնար, բայց դա բնած Լուկաշենկոյի ձեռքը եւ դարձավ Ռուսաստանի ձեռքը պատանդ։ Եվ այդ երկիրը հիմա մտածում է միութենական պետության շրջանակներում, եթե ինքը հարձակվելու է Ուկրաինայի կամ իր տարածքը տրամադրել է Ուկրաինային, պատասխան հարվածաստանը դե Ռուսաստանն է պետք է իրան պաշտպանի։ Ռուսաստանը իրան ինչպես է պաշտպանում։ Մեզ էլ էր այդպես պաշտպանելու, դարձնելու լեգիտիմ թիրախ։ Հետո ասում են Եվրոպան ցանկանում է երկրորդ ճակատ բացի Ռուսաստանի դեմ։ Եվրոպան երկրորդ ճակատ Ռուսաստանի դեմ բացելու որևէ խնդիր չունի ոչ Վրաստանում, ոչ Հայաստանում։ Այդ ուղղակի ինչ որ մարդիկ ցանկանում են դա ասել։ Չկա դες մեկը, որ չհասկանա, որ Ռուսաստանի նկատմամբ Հայաստանը կամ Վրաստանը եթե պատերազմ սկսեն, դա կարող է ժամեր տևի։ Մեր եւ Ուկրաինայի քաշային կատեգորիաները տարբեր են։ Այնպես որ որևէ մեկը մեզ նման փորձության չի տարել, չի տանում, չի էլ տանելու։ Այդ ուղղակի ցանկանում են այդ մասին խոսել, բայց տեսնում եք, թե ինչպես է Ռուսաստանը տանում։ Հիմա Բելարուսը նաև Լուկաշենկոն մտածում է, տեսեք, մենք միջուկային զենք ունենք, մենք մեզ կարող ենք պաշտպանել։ Բայց ով էր քո վրա հարձակվում, որ դու կարող ես քեզ պաշտպանել։ Եթե մեր վրա հարձակվեն, կպաշտպանեն։ Այսինքն մեկը քեզ համար խնդրեմ է ստեղծում, խնդրեմի համար բերում իր զենքը դնում է քո մոտ, որպեսզի դառնաս թիրախ։ Դու էլ գլուխդ գովում ես, թե քեզ պաշտպանում են դրանով։ Հիմա այս նույնը սպասում էր նաև Հայաստանի ժողովուրդ ջան։ Այնպես որ իմանաք, որ ինչից կարող է Հայաստանը խուսափել բռնելով Եվրամիության հետ համագործակցության ճանապարհը։ Շարունակությունը նայենք։
Ռուսաստանի նախագահի հատուկ ներկայացուցիչ Միխայել Շվիդկոյ։ Ռուսաստանը միշտ եղել է հայկական անկախության երաշխավորը։ Կարծում եմ այս ամենը պետք է հիշել և հաշվի առնել, երբ Հայաստանի ղեկավարությունը որոշում կայացնի, թե որ միությանն անդամակցել, քանի որ միաժամանակ թե Եվրամիությունում, թե ԵՄ-ում գտնվելը գրեթե անհնար է։ Նախ եթե ասում է գրեթե անհնար է, ինքը մշակութաբան է, ինքը չի էլ հասկանում, ուղղակի անհնարին է, դրա գրեթե որն է։ Շվիդկոյի խոսքով ռուս և հայ ժողովուրդների միջև կան խորը պատմական կապեր, իսկ Հայաստանն իր ներկայիս տեսքով մեծապես ձևավորվել է ռուսական կայսրության, իսկ հետո Խորհրդային Միության ջանքերի շնորհիվ։ Մենք չենք ցանկանում, որ մեր հարաբերությունները կրեն նման միակողմանի բնույթ։ Մենք որևէ կերպ չենք ցանկանում, որ Ռուսաստանն օգտագործվի որպես սոսկ, էժան, ածխաջրածինների մատակարար կամ որպես սեփական արտադրանքի իրացման շուկա, որը հնարավոր չէ իրացնել Եվրոպական Միության երկրներում, մանրամասնել է Շվիդկոյը։ Հիմա հասկանանք, մարդկանց ասածը ինչն է, նախ Ռուսաստանը մեր անվտանգության երաշխավորն է եղել, մենք ասում ենք հարգելի անվտանգության երաշխավոր, կլինի ձեր ծառայությունից այլևս չօգտվենք, բան չի եք հուզվե, եթե մենք ձեզ պետք չենք, ուղղակի դուք եք մեզ պետք, որովհետև մեր անվտանգությունն եք պահում, ասում ենք շնորհակալ ենք, էլ մի պահեք, մենք մեր գլուխը կպահենք, ինչի եք հուզվե։ Մենք ի վիճակի ենք արդեն, մենք ձեր ընկերն ենք, մենք կարողացել ենք հզորանալ և ի վիճակի ենք մեր գլուխը պահել, բան չեք խառնվել իրար։ ՆԱՏՕ-ն ստեղծված է եվրոպական անվտանգության համար, Ամերիկայի Միացյալ Նահանգներն էլ առանցքային դերակատարություն ունի դրա համար։ Հիմա եթե Ամերիկայի Միացյալ Նահանգներն ասում է այդքան պահել եմ, հիմա չեմ ուզում պահեմ։ Եվրոպան էլ ասում է չես ուզում, հեչ էլ ուզես, դե հիմի շատ լավ կուզենանք քո հետ լավ լինենք, մեր ավագ գործընկերն ես, ՆԱՏՕ-ն միասնական պետք է լինի, բայց եթե տենց ես ասում, մենք էլ զինվենք, մեր երկիրը պահենք, ի՞նչ կա դրա մեջ որ։ Եվրոպան, որ հիմա զինվում է, որ իր անվտանգությունը պահի, մեղավոր է։ Հիմա երբ որ Եվրոպան սկսի զինվել, որ իր անվտանգությունը պահի, կամ այլընտրանք որոնի իր անվտանգային հարցում, ինչպես որ հիմա որոնում ավելի ճկուն եվրոպական անվտանգության համակարգեր, ՆԱՏՕ-ի անդամ երկրներ եւ ոչ ՆԱՏՕ-ի անդամ երկրներ, այդ դեպքում Ամերիկան մուննատ գա, ասի չհասկացանք։ Ես չէի քո անվտանգությունը պահում, ես ինչ ես անում։ Դու չասեցիր ես եմ անում, հիմա գնա դուք արեք։ Ես էլ գնացի ուղիներ եմ որոնում։ Մեղադրանքը այդտեղ որն է։ Հիմա հաջորդը, բայց ասենք հոմենակ դա չի։ Հայաստանն իր ներկայիս տեսքով մեծապես ձևավորվել է ռուսական կայսրության, իսկ հետո Խորհրդային Միության ջանքերի շնորհիվ։ Հիմա հարց է ծագում. Հայաստանի մեղքը որն է։ Ռուսական կայսրությունը Հայաստանն է վերացրել։ Հայաստանն իր կամքով ամտել ռուսական կայսրության կազմ։ Թուրքմենչայի պայմանագրով անցել է Իրանից, անցել է Ռուսաստանին։ Դրանից հետո ցարական Ռուսաստանը փլուզվել է։ Հեղափոխության արդյունքում Հայաստանի մեղքը որն է։ Ինքը դուրս է եկել ցարական կայսրությունից, հեղափոխություն արել դուրս է եկել։ Դրանից հետո հեղափոխություն ես արել, զորքը մտցրել ես, դարձել ես Խորհրդային Միության կազմ ես մտցրել Հայաստանը։ Ոչ մեր կամքով։ Լավ, մտցրել ես, դու ես չի արել, Խորհրդային Միությունը դու չես փլուզել։ Պուտինը չէր ասում, դե գնացինք Բելավեջկայա Պուշչայում չնայած դեն ժամանակ ինքը չէր Ելցիններ, ստորագրեցինք, փլուզեցինք, որպեսի ժեստ անենք արևմուտքին, որ տեսեք, մենք ժողովուրդների բանտ չենք, մենք ազատ ենք թողում մարդկանց, բայց իրանք չգնահատեցին եւ մեր հետ գործընկերություն չարեցին, իրանք լավ բան չարեցին։ Դուք եք չէ խոստովանել, որ դուք ձեր նախաձեռնությամբ փլուզել եք Խորհրդային Միությունը։ Մեզանից ինչ եք ուզում։ Ինչ պետք է մենք անեինք, որ չենք արել։ Որն է մեր ապերախտությունը, որ դուք ցարական Ռուսաստանից դարձել եք Խորհրդային Ռուսաստան, անունը դրել Խորհրդային Միություն, հետո էլ այդ Խորհրդային Ռուսաստանը փլուզել եք։ Հայաստանն ինչ պետք է աներ։ Դուք փլուզել եք, ասել եք գնացեք ձեր գլխի ճարը տեսեք։ Բելավեջկայա Պուշչայում փլուզելուց հետո 13 օր հետո մի քանի հանրապետություններ գնան նորից միացան, ոնց որ Հայաստանը, բայց Հայաստանը իմացել է մամուլից, որ այդ երկիրը չկա։ Մեր սահմանն ով էր պահում։ Խորհրդային Միության բանակը Թուրքիայի հետ։ Բայց Խորհրդային Միությունը չկար, փլուզեցիք։ Ով էր մեր անվտանգության երաշխավորը։ Խոսում եք Հայաստանի անվտանգությունից։ 91 թվականին ով էր Հայաստանի անվտանգության երաշխավորը։ Մենք այդ բանակը ունեինք Թուրքիայի դեմ փագեինք։ ՀԱՊԿ-ը ստեղծվել է 92 թվականին։
Վավերացումներից հետո 94-ից է գործել, բայց համ տեսել ենք ՀԱՊԿ-ը ինչ է անում։ Ռուսաստանի հետ պայմանագիր է կնքել, շատ ավելի ուշ մեծ պայմանագիր 97-ին։ Ով էր կոնկրետ Թուրքիայից մեզ պաշտպանում։ Ինչ անվտանգության երաշխավոր, ժողովուրդ ջան։ Կամ ենթադրենք Հայաստանը 13 օր հետո գնաց Ալմաթիում ստորագրեց մտավ ԱՊՀ։ ԱՊՀ-ն անվտանգության երաշխիք էր տվել Հայաստանին։ ԱՊՀ-ի փաստաթուղթը, որ ստեղծվել է, երեք պետությունը, որ ստորագրել են դեկտեմբերի 8-ին Բելավեժսկայա Պուշչյան, չեք նայել, որ իրանք իրանց իրավահաջորդ են համարել այդ երեքը խորհրդային միության, մյուսները իրանց համար հեչ։ Այս ձևի գործընկեր եք դուք։ Կամ որ կանգնում ասում եք Ռուսաստանը նույն խորհրդային միությունն է, դուք չեք հասկանում, որ դուք մեր կազմում եք, ասում եք շատ լավ։ Մեզ ապերախտության մեջ մեղադրում եք, որ մենք անկախության հռչակագիր ունենք 90 թվականի օգոստոսի 23-ին։ Բա ասում ենք հունիսի 12-ին ձեր գերագույն խորհուրդը ՌՍՖՍՌ-ի, որ որոշում կայացրեց, որպեսզի անկախանա խորհրդային միությունից։ Բա ասում եք Ռուսաստանն ու խորհրդային միությունը նույնն է։ Բայց ուզում եմ իմանամ, դուք ձեզանից էիք առանձնանում։ Գոնե մի անգամ դուք ձեր փաստաթուղթը չեք նայել, որ մեր անկախության հռչակագրից ավելի շուտ եք ձեր անկախությունը հռչակել։ Պետական ինքնիշխանության որոշումը ձեր գերագույն խորհուրդը բան չի, ումից էր անկախանում։ Եթե խորհրդային միությունն ու Ռուսաստանը նույնն է, ինքը իրանից անկախանում էր։ Մեզ էլ մեղադրում եք, ժողովուրդ ջան։ Ախր ամեն անգամ, երբ որ այս թեմաներին անդրադառնում եք, ստիպված ենք անդրադառնում, որտեղ ամեն անգամ իրանք մտածում են, որ այս թեմաներն անցավ, ժողովուրդը մոռացավ, դե իրանք դե ասեն մարդիկ եք ասեն, արա դե ճիշտ են ասում էլի, իսկականից էլի մենք ենք էլի իրանց պարտական, դե իրանք են էլի ձևավորել։ Իսկ սրա պատասխանները պետք է մշտապես հստակ տրվի, ժողովուրդ ջան։ Քանի անգամ ասվեց անհետևանք չպետք է թողնվի։ Տեղից էլ որ մեր երկրում շատ ռուսամետներ կան, որ հանկարծ նրանք չասեն, դե ճիշտ են ասում էլի։ 3 հատ բան կարդացի, 3-ն է մեզ վերաբերվում էր։ Եվրահանձնաժողովի նախագահ Ուրսուլա ֆոն դեր Լեյենը ներկայացրել է Ռուսաստանի դեմ հակապատերազմական պատժամիջոցների 21-րդ փաթեթը։ Այն ներառում է նաև Ուկրաինայի դեմ պատերազմի ռուսաստանցի մասնակիցների համար մուտքի արգելք Եվրամիության տարածք։ Եվրահանձնաժողովն առաջարկում է արգելել բոլոր նրանց մուտքը Եվրամիություն, որոնք ծառայել են Ռուսաստանի զինված ուժերում Ուկրաինայի դեմ լայնածավալ պատերազմի սկսվելուց ի վեր։ Եվրոպա մնում է փակ Ուկրաինայի ներխուժմանը մասնակցած յուրաքանչյուրի համար, ասել է ֆոն դեր Լեյենը։ Սա էլ է հենց մեզ վերաբերվում, հենց նախընտրական ու հետընտրական մեզ է վերաբերվում։ Բա երբ որ ասում է, որ Եվրոպայում պետք է փակեն Ռուսաստանից Ուկրաինայում կռվածների մուտքը, Ռուսաստանից Ուկրաինայում կռվածների մուտքը Հայաստան փակա։ Քանի անգամ այդ մասին խոսացած կլինենք։ Անպայման դապտի ընտրության հետ կապվի։ Եթե նույնիսկ ընտրության հետ չի կապվում, նրանք պետք է ազատ գան Հայաստան, հետո Հայաստանից ազատ գնան Եվրոպա, եթե Եվրոպայի հետ սահմանը բացվի, չի բացվելու Եվրոպայի հետ սահմանը, մինչև Ռուսաստանի հետ սահմանը չխստացնես։ Չի անելու, մարդը հատուկ նպատակային փաթեթներ են անում։ Ոնց բացատրենք էլ, որ դա պետք է հետևողական աշխատանքով արվի, քայլ առ քայլ պետք է արվի։ Փաստաթղթերը նայեցին, պետք է հստակ նայեն, ինչ ներքին փաստաթղթով Հայաստան գա, ինչի ձեզ համար ինչ է, մենք մի ընդհանուր պետություն ենք, դրեք, հստակեցրեք, խստացրեք եւ տեսեք ինչ է արդյունքում ստացվում, որտեղ վաղը խնդիր եք ունենալու այս կարգի սանկցիաների պատճառով Եվրամիության հետ։ Իսկ հիմա նայենք կարճ ինչ որ կհասցնենք ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփ, մենք հիմա բանակցություններ ենք վարում եւ նրանք, այսինքն Իրանը ցանկանում են շատ լավ գործարք կնքել, նրանք պատրաստ են մեզ ամեն ինչ տալ։ Նրանք պատրաստ են գնալ միջուկային զենքից հրաժարվելուն։ Ես կարծում եմ մենք հաղթում ենք, բայց հաղթել պետք է առաջիկա 2 շաբաթվա ընթացքում։ Դա կլինի լիակատար հաղթանակ, այն տեղի կունենա շատ շուտով եւ նավթի գներն անմիջապես կընկնեն, շարունակել է Թրամփը։ Նորից հիշեցնենք, որ այս ընթացքում ակտիվորեն քննարկում է թրիփի հետ կապված երկաթգծի եւ ընդհանրապես ուղիների մենակ երկաթգիծը չի հարցերը, դա քննարկում է թե Ադրբեջանը, քննարկում է թե Թուրքիան, քննարկում է եւ Հայաստանում եւ շատ ակտիվ ձևով ուզում են, շատ կարեւոր է այդ հարցում, որ Իրանի հետ մենք խնդիր չունենանք։ Մենք կարող է հանգիստ ուզենանք այդ ճանապարհն անցկացնենք, բայց Իրանը եթե Ամերիկայի հետ խնդիր ունեցավ, նա այդ հարցում մեզ խոչընդոտելու է։ Դրա համար մենք պետք է նաեւ նկատի ունենանք, այսօր էլ Նիկոլ Փաշինյանը խոսում էր, որ միլիարդավոր դոլարներ են տեղով հոսելու, միլիարդավոր դոլարների ներդրում են անելու, տա Աստված դա անեն, բայց չմոռանանք, որ դա նաեւ կախված է Իրանի վերաբերմունք
սկզբունքից, որը կարող է իսկապես շատ վտանգավոր բաներ անել մեր դեմ, ասել, որ դա վտանգում է իր անվտանգությունը, իսկ ինքը ասելը Հարավային Կովկասը իր կենսական շահերի տարածքն է։ Միքչել ընդլայնել է Ադրբեջանն էլ հետահաշվելով Վրաստանն էլ, որ հանկարծ մենք չմտածենք, որ այս կոնկրետ մեզ է վերաբերվում։ ԱՄՆ փոխնախագահ Ջեյդի Վենս. մենք կարող ենք հասնել Իրանի միջուկային ծրագրի շուրջ երկարաժամկետ կարգավորման։ Իսրայելին դա կարող է դուր գալ կամ ոչ, բայց սկզբունքորեն մենք կարծում ենք, որ դա բխում է ԱՄՆ շահերից, այնպես որ մենք կշարունակենք ձգտել դրան։ Վերջապես, իհարկե, Ամերիկայի Միացյալ Նահանգները սկսեց մտածել, որ Իսրայելի սցենարով շարժվելու դեպքում լուրջ խնդիրներ են իրենք ունենում ոչ միայն իրենց երկրի ներսում, այլ շատ երկրների հետ, որտեղ այն կոշտ պահանջները, որը Իսրայելը դնում է, որ անպայման պետք է ոչնչացված տեսնել Իրանին, եւ եթե դա չի հաջողվում, ավելի բարդ խնդիրների առաջ են կանգնում։ Միացյալ Նահանգներին պարբերաբար մեղադրում են Թրամփին, որ շարժվում է Բենյամին Նեթանյահուի խելքով, նրա ծրագրերն է իրականացնում, ամեն անգամ հերքում է, բայց տեսնում է չի ստացվում, որովհետև ինքը այնուամենայնիվ շարունակում է Իրանի հետ դեռ չհաջողված բանակցությունների, դեռ ավարտը չի երևում։ Եվ հիմա ցույց է տալիս, որ վերջ, Ամերիկայի շահերը արդեն ստիպում է մտածել, որ Իսրայելը պետք է վերանայի իր քայլերը, բայց դա ինչից է գալիս։ Այսքան ժամանակ բա ինչով էիք զբաղված։ Աշխարհը երբ որ մեղադրում էր, ասում էր Իսրայելի խելքով պետք չի շարժվել, իսկ Բենյամին Նեթանյահուի խելքով երկրի ներսում ինքը լուրջ խնդիրներ ունի։ Հոկտեմբերի վերջին ընտրությունը կլինի եւ կտեսնենք իր քաղաքական ուժին կհաջողվի հաղթանակ տանել թե ոչ։ Նոյեմբերի 3-ից առաջ Իսրայելի կնեսետի ընտրություններն է, չէ՞։ Էդ էլ կտեսնենք։ Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահու այս պահին կրակը դադարեցված է, որտեղ այն բանից հետո, երբ մենք հարված հասցրեցինք Թեհրանի ահաբեկչական ռեժիմին, նա դադարեց հարձակվել մեզ վրա։ Եթե Իրանի ահաբեկչական ռեժիմը սխալ թույլ տա եւ նորից հարձակվի մեզ վրա, մենք կպատասխանենք ողջ ուժգնությամբ։ Իսրայելն ինքնապաշտպանության լիակատար իրավունք ունի եւ մենք այն իրացնում ենք այնքանով, որքանով դա անհրաժեշտ է։ Ես սա ասում եմ ձեզ այնպես, ինչպես երախտագիտությամբ ու հարգանքով ասում եմ իմ լավ բարեկամ նախագահ Թրամփին։ Ներողություն։ Նեթանյահուն այլևս ցույց է տալիս, որ իրանք ընդամենը պաշտպանվում են, հարձակողական քայլեր չեն անում, բայց դուք հիշում եք վերջերս ինչ ոգևորված էր ինքը ասում, խփեցինք, կեսարեցինք, տեսեք ինչ ենք անում, կվերացնենք, հիմա ասում է դե լավ, գոնե ինքնապաշտպանության իրավունք չունենք, որովհետև Թրամփը արդեն դիտողություն է անում Նեթանյահուին։ Դրա համար ինքը ուզում է դա բացատրի, որ սա զուտ ինքնապաշտպանական նպատակներով արվում։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը բացատրել է Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահուի հետ ունեցած իր վերջին բանակցությունների բովանդակությունը։ Ես BB-ին ասացի, որ նա պետք է ծայրահեղ զգույշ լինի։ Իսրայելական ինքնաթիռներն արդեն Իրանի ճանապարհին էին, բայց ինձ հաջողվեց կրճատել այդ հարձակման մասշտաբները։ Ես BB-ին ասացի, ավելի լավ է շատ զգույշ լինես քո գործողություններում, որովհետև շատ շուտով կարող ես մենակ մնալ Իրանի դեմ։ Այսինքն ես հետ կքաշվեմ, գնա ինչ ուզում ես արա։ Իսկ եթե մենակ մնա Իրանի դեմ, դա կլինի շատ կործանարար Իսրայելի համար։ Այսինքն բառից բուն իմաստով շանտաժ է անում Իսրայելին։ Չնայ ճիշտ է անում, բայց միևնույն ժամանակ արդեն կոկորդին է հասել։ Թրամփը ընդգծել է, որ Մերձ Զաուրարևելյան տարածաշրջանի 5 պետությունների առաջնորդները, որոնք ներգրավված են Վաշինգտոնի եւ Թեհրանի միջև միջնորդական ջանքերում, դիմել են իրեն, խնդրելով առավելագույն ճնշում գործադրել Նեթանյահուի վրա, տարածաշրջանային խաղացողների գլխավոր նպատակն է դադարեցնել փոխադարձ հարվածները եւ առաջ շարժվել դեպի համապարփակ համաձայնագրի ստորագրում։ Այսինքն, ինչպես տեսնում եք, Դոնալդ Թրամփը արդեն հասկանում է, որ եթե շարժվի Իսրայելի ծրագրերով, նպատակներով, դա անարդյունավետ է, ոչ միտեղ չի հասցնի։ Բայց նաև Իսրայելի ագրեսիվ քաղաքականությունը Նեթանյահուի մենակ թողեց իրան նաև քաղաքակիրթ աշխարհի հետ։ Շատ-շատերը, որոնք արդարացնում են Իսրայելի հարվածները Համասին, ասենք ասում են նա ինքնապաշտպանության իրավունք ունի, շատ-շատերը երես թեքեցին, երբ որ տեսան ինչ երջանկացած Իսրայելը հարձակվում էր նաև խաղաղ բնակչության վրա։ Այնպես որ այս հարցում արդեն նույնիսկ Տրամփը ցույց տվեց, որ Իրանի դեմ կմնաս մենակ։ Իդեպ Իրանը շարունակում է իր պահանջները ներկայացնել, այնպես որ հանկարծ չմտածեք, թե մենք կոտրվել ենք կամ ստիպված ենք գնում բանակցության։ Իրանի խորհրդարանի նախագահ Մոհամմեդ Բաղեր Ղալիբաֆը, իդեպ Էսեն Ղալիբաֆն է, որ պատվիրակության ղեկավարն էր Պակիստանում, Իրանը կշարունակի ագրեսիային պատասխանել հրթիռային հարվածներով։
Նախկին ստատուս քվոն եւ զինադադարի մասին պայմանավորվածությունները մնում էին թղթի վրա, մինչդեռ տեղերում հարձակումները շարունակվում էին, վերջնականապես փշրվել է սիոնիստական վարչակարգին Իրանի հասցրած հրթիռային հարվածներով։ Քանի դեռ դուք չունեք վստահության ամրապնդման անկեղծ ցանկություն, Իրանի պատասխանը լինելու է հենց այսպիսին։ Այսինքն տեսնում եք, որ այս բանակցության ընթացքում միևնույնն է Իրանը պնդում է իրենը եւ ասում է, որ այո, մենք պատասխան հարվածներ ենք հասցնելու այս ընթացքում, որ փոխանակել են հարվածներով, եւ Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահն էլ ասում է, որ այդ հարվածները, որ հասցնում եք, ես եմ կանխել, որ այդ հարվածները Իսրայելը չհասցնի, ես զգուշացրել եմ, որ կմնաս մենակ Իրանի դեմ։ Եթե ինքը մտածում է, որ Իսրայելը ինչ-որ ժամանակ ասում է մենակ էլ կկռվեմ, չէ, իսկ եթե շատ լավ գիտի ինչքան մասնաբլեֆ, ինչքան է իրականություն, մենակ կարող է կռվել, թե չէ, որտեղ եթե Ամերիկայի Միացյալ Նահանգներն ասի մենակ ես մնալու Իրանի դեմ, իրանական հրթիռների ու դրոնների դեմը իր բազաներով որ չփագի, օդը չփագի, տեղից էլ ամբողջական չի կարում, տեսնում եք ինչ հարվածներ ա ուտում, բա որ հանկարծ օդը չփագի, դա էլ դրա մեջ մտնում։ Իսրայելի տարածքը բավական փոքր է, ինչքան էլ օկուպացված տարածքներն էլ հաշվես, 22100 կիլոմետր է ընդամենը, քառակուսի կիլոմետր, այսինքն Իրանի հարվածները կարող են լինել կործանարար, մի հատ էլ հրթիռը անցնում, դա շատ լուրջ ծանր հարված է հասցնում։ Դրա համար հիմա կարծում ենք, որ այս ընթացքում արդեն այս հարցն էլ եթե իր լուծումը գտնի, դա էլ է բխում մեր ուղակի շահերից, որովհետև մենք համենայն դեպս շահագրգռված ենք, որովհետև այն նպատակները, որ մենք ցանկանում ենք, որ Հայաստանի տարածքը օգտագործվի, թեպետ մենք լավ հասկանում ենք, որ թրիփի հետ կապված այնպես չի, որ մեր շահերը արտահայտված են նորմալ ձևով, բայց նույնիսկ այդ պարագայում, եթե Իրանը կարողանա ասի Հայաստանի եւ Ամերիկայի միջև պայմանավորվածությունը ես թույլ չեմ տա եւ մենք ստիպված ենք սիճել, դա խայտառակություն է։ Էլ արդեն այդտեղ չես նայում, դա մեր շահերից բխում է, թե չէ, ինչ չափով է բխում, այլ նայում ես նշանակում է, որ դու որպես ինքնիշխան պետություն աշխարհի ամենահզոր պետության հետ էլ գործ բռնես, կարող է քո հարևանը քեզ չթողի։ Դա իսկապես շատ վտանգավոր է։ Դրա համար մենք պետք է մտածենք, որ այնուամենայնիվ մեր շահերից է բխում, որ մենք նման փաստի առաջ ուղակի չկանգնենք, որտեղ այն ողջավորված, երբ որ մեր մոտ ներկայացնում են, թե ինչ մեծ ծրագրեր արվելու Միացյալ Նահանգների հետ, պետք է նաև նկատի ունենալ, որ շատ ողջավորված էին նաև արաբական երկրները եւ իրանք լուրջ հարվածներ կերան։ Այդ նրանք ովքեր հիմա տեղյակ են, հիմա նրանց չեն հարվածում, բայց նրանց տուրիստական այդ փաթեթներն էլ նայեք ինչ վիճակի է, նրանց անշարժ գույքի գներն էլ նայեք ինչ վիճակի է, մարդիկ այլևս այն վստահությունը չունեն։ Այնպես որ պետք է շատ զգուշ լինել այս հարցերում, բիզնեսն էլ սիրում է խաղաղություն, կայունություն, հեռանկար։ Այնպես չի, որ ինքը ռիսկային որևէ ներդրում անի ինչ-որ միտեղ։ Դե ինչ, այսօր այսքանը, դիտեք եւ դատեք ինքներդ։ Շնորհակալություն։